3 հարուտ հոտված 3-րդ մաս անհետություններ 149-ը, եթե ճիշտ եմ հիշում, 3-րդ մաս անհետություններ, այսինքն այն ինչ որ արել են իրանք, այսինքն այդ հիմնադրամների միջոցներով այդ փողերը բաժանել են, մենք հիմա հասկանալու ենք այդ կես միլիարդ դրամը ոնց է բաժանվել, եղել է ընտրություններից առաջ կես միլիարդ դրամ Սյունիքի զարգացման հիմնադրամում, հիմա չկա, ուր է այդ փողերը, ոնց է բաժանվել, ինչ սկզբունքով, երկու մեղադրանքի առաջատվել է. Եթե ճիշտ եմ հիշում, 3 անգամ, 3 հոդված է։ Նույնիսկ պաշտոնյական նմանատիպ, նույնը, չարաշահում, ուղղորդում եւ այլն։ Այո։